Հանունհո եւ Որդվո եւ Հոգվույն Սրբո ամեն։ Աղոթք առ խաչեցյալն Հիսուս, մարդասեր փրկիչին, Հիսուս Քրիստոս, գուզեմ մտքով երթալ այն դեղերը, ուր ինձի եւ բոլոր աշխարհին համար թարն վիշտեր գրելով կյանքդ զոհեցիր։ Ամբողջ սրդովս պիտի փախցայի դառնագսկից չարչարանքներուդ ու մահվանդ մտածությամբ սրդիս մեջ արթնցնել մեզի հանդեպ ցույց տված քու սիրույթ հիշադակը գխոստովանիմ Հիսուսին, որս քեզ մինչև հիմա չսիրեցի, մանավանդ թե գտած սիրտդ անթիվ մեղքերովս վիրավորեցի, բայց սրդանց կծավիմ եւ հաստատաբես գարաչատրեմ այլևս չմեղանչել, գուզեմ ամենագարող շնորհքովդ վարկս ուղել, առաջադրությանս սկիզբ տալու համար եկած եմ իբր վշտագիր, խաչի ջամփուտ մեջ քեզի ընկեր ըլլալու, գուզեմ տեսնել արհամար հվիլդ, խոնարհությունդ, քաղցրությունդ ու համբերությունդ, սերդ, ողորմությունդ եւ մինչեւ մահ ունեցած հնազանդությունդ, Սուրբ Գույս Աստվածածնի եւ քեզի հավատարիմ մնացած փոքրաթիվ անձերուն հետ գուզեմ մինչեւ գերեզմանդ երթալ եւ քեզ մեսորվիլ անցնուրացության գերբը գուզեմ ըլլալ խոնար, հեզ, համբերող եւ հարադեվող մինչեւ ծմահ, ամեն։ Առաջին գայան Հիսուս մահվան գդադաբարդվի Երգրբակություն գնենք քեզի Հիսուս եւ գորնենք քեզ, որովհետեւ Սուրբ խաչովդ աշխարհը փրկեցիր։ Ով բարերար Հիսուս, դու որ մեզի հանդեպ ունեցած սաստիկ սուրիտ համար ամենաթարը մահով մերար, կխնդրեմ դուր ինձի շնորհքը, որ ճանչնամ ծանր մեղքերս, որոնքս քեզ մահվան դադարեցին, եւ անոնցմե սրտանց քաշվելով դատաստանին օրը հավիտենական մահվան չդադարվիմ։ Ամեն։ Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ Եղիցի անուն քո, եկեսի արքայություն քո, եղիցին գամ քո, որբես երկինս եւ երկրի, զհաց մեր հանաբազոր դուր մեզ այսօր, եւ թող մեզ բարդիս մեր, որբես եւ մենք թողոնք մեր հոց բարդաբանած, եւ մի դանիրս մեզի փորձություն, այլ փրկյազ մեզի չարեն, զիքոյ արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս ամեն։ Ողջույն քեզ Մարիամ, լի շնորհք դերընդ քեզ, օրնյալ ես դու իգանայս եւ օրնյալ է դու, որով այնի քո Հիսուս։ Սրբուի Մարիամ, Մայր Աստծո, բարեխոսյա վասը մեր մեավորածս, այժմ եւ իժամ մահվան մերո, ամեն։ Բարք հոր եւ Որդվո եւ Հոգվույն Սրբո, այժմ եւ միշտ եւ ավիդյանս հավիդենից ամեն։ Խաչյալ Հիսուս, ողորմե մեզի եւ կավարանի բոլոր հոգիներուն։ Երկրորդ գայան Հիսուս
խաչը իր ուսը գարնե։ Երգրբակություն գնենք քեզի Հիսուս եւ գորնենք քեզ, որովհետեւ Սուրբ խաչովդ աշխարհը բրգեցիր։ Ով սիրելի Հիսուս, որ իմ սիրույս համար այդ ծանր խաչը ուսդ արած ես, շնորհք տուր ինձի, որ այսուհետև քու սիրույթ համար չարչարանքի եւ նախադինքի խաչը հոժարությամբ վրա սառնեմ եւ անթիվ մեղքերուս համար զայն համբերությամբ տանիմ։ Ամեն։ Հայր մեր, որ հերգինս ես, Սուրբ Եղիցի անունքո, եկեսե արքայություն քո, Եղիցին գամ քո, որբես հերգինս եւ հերգրի, ըզհաց մեր հանաբազոր դուր մեզ այսօր, եւ թող մեզ զբարդիս մեր, որբես եւ մեկ տոունք մերոց, բարդաբանած եւ մի դանիր զմեզի փորձություն, այլ պրգյա զմեզի չարեն, զիկոյ արքայություն եւ զորություն եւ փառք հավիդյանս։ Ամեն։ Ողջույն քեզ Մարիամ, լի շնորհք դերընդ քեզ։ Օրնյալ ես դու իգանայս եւ օրնյալ է բդու որովայնի քո Հիսուս։ Սրբուհի Մարիամ, Մայր Աստուծո, բարեխոսյավասը մեր միավորածս, այժմ եւ ի ժամու մահվան մերո։ Ամեն։ Պարքո եւ որդվո եւ հոգվույն սրբո, այժմ եւ միշտ եւ հավիդյանս հավիդենից։ Ամեն։ Խաչյալ Հիսուս, ողորմե մեզի եւ գավառանի բոլոր հոգիներուն։ Ընցիր նորոշ սաստյակին, առաջանոք գոձյալ ուշկին, անց մեջ եյանց սուր երկսայրին։ Երրորդ գայան Հիսուս առաջին անգամ քեդին գինա։ Երգրբակություն գնենք քեզի Հիսուս եւ գորնենք քեզ, որովհետեւ Սուրբ խաչովդ աշխարհը բրգեցիր։ Ով ամեղ քարնասուծո, որ խաչովդ մեղքերուց ծանրությունը վերցուցիր եւ անոր սաստիկ բերին տակ ընկճվեցար։ Գաղաչեմ այս ցավագին անգումիտ արժանիքին համար, զիս ամեն տեսակ մեղքի ազատե եւ շնորհք դուր, որ նախընտրեմ մեռնիլ, քան թե ծանր մեղքով ըստ քեզ վշտացնեմ։ Ամեն։ Հայր մեր, որ երգինս ես, Սուրբ Եղիցի անունքո, եկեսե արքայություն քո, Եղիցին գամ քո, որբես հերգինս եվերգրի, ըզհաց մեր հանաբազոր դուր մեզ այսօր, եւ թող մեզ բարդիս մեր, որբես եւ մեկ տողունք մեր հոց բարդաբանած, եւ մի դանիրս մեզի փորձություն, այլ փրկյազ մեզի չարեն, զիկոյ արքայություն եւ զորություն եւ փառք հավիդյանս։ Ամեն։ Ողջույն քեզ Մարիամ, լի շնորհք դերընդ քեզ, օրնյալ ես դու իգանայս եւ օրնյալ է բդու որովայնի քո Հիսուս։ Սրբուհի Մարիամ, Մայր Աստծո, բարեխոսյավասը մեր միավորածս, այժմ եւ ի ժամ մահվան մերո։ Ամեն։ Պարք հոր եւ որդվո եւ հոգվույն սրբո, այժմ եւ միշտ եւ ավիդյանս հավիդենից։ Ամեն։ Խաչյալ Հիսուս,
ողորմե մեզի եւ կավարանի բոլոր հոգիներուն։ Թողտյալ և վշտակին, Հեր Մարիամ երանելին, Մայրն Հիսուսի դյար միածնին։ Չորրորդ գայան Հիսուս կհանդիպի իր սիրելի մոր։ Երկրպագություն կնենք քեզի Հիսուս և գործնենք քեզ, որովհետև Սուրբ Խաչովդ աշխարհը բրգեցիր։ Ամենասիրելի Հիսուս, այն անդանելի ցավին համար, զորը սկացիր, երբ Սուրբ մորդ հանդիպեցար, գխնդրեմ, որ ինձի ամենասուրբ մորդ հանդեպ որդիական սեր բարգևես, իսկ տուն ցավակին մայր ընդունե ինձի համար շնորհքը, որ սիրալիր որդուի չարչարանքները երբեք մտքես չհեռացնեմ։ Ամեն։ Հայր մեր, որ հերգինս ես, Սուրբ Եղիցի անունքո, եկեսե արքայությունքո, Եղիցին գամքո, որպես հերգինս և հերգրի, ըզհաց մեր հանաբազոր դուր մեզ այսօր, և թող մեզ զբարդիս մեր, որպես եմեկ տողունք մերոց, բարդաբանած և մի դանիր ըզմեզի փորձություն, այլ պրգյա ըզմեզի չարեն, զիկոյ արքայություն և զորություն և փառք հավիտյանս։ Ամեն։ Ողջույն քեզ Մարիամ, լի շնորհոք դերընդ քեզ, օրնյալ ես դու կանայս և օրնյալ է բդու որովայնի քո Հիսուս, Սրբուհի Մարիամ մայր Աստուծո, բարեխոսյավասը մեր մեղավորածս, այժմ և ի ժամու մահվան մերո։ Ամեն։ Պարքո և որդվո և հոգվույն Սրբո, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից։ Ամեն։ Խաչյալ Հիսուս, ողորմե մեզի և կավարանի բոլոր հոգիներուն։ Որ վշտանայր և աշխարհեր, ուժտացյալ միշտ տեսաներ, իկանց զարդին, որ ազնիվներ։ Հինգերորդ գայան Սիմոն Գյուրենացին Հիսուսի գոքնե։ Երկրպագություն գնենք քեզի Հիսուս և կորնենք քեզ, որովհետև Սուրբ Խաչովդ աշխարհը բրգեցիր։ Ով համբերող կար, որ իմ սիրույս համար բոլորովին անօգնական և ուժաթափ եղար, գաղաչեմ շնորհք դուր ինձի, որբեսի օգնեմ քեզ խաչդ գրելու, քու սիրույթ համար համբերությամբ գրելով կյանքիս բոլոր դժվարությունները։ Ամեն։ Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ Եղիցի անունքո, եկեսե արքայություն քո, Եղիցին գամքո, որպես հերգինս և երգրի, ըզհաց մեր հանաբազոր դուր մեզ այսօր, և թող մեզ բարդիս մեր, որպես եմեկ տողունք մերոց բարդաբանած,
եւ մի դանիրս մեզի փորձություն, այլ փրկյազ մեզի չարեն, զիքոյ արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս ամեն։ Ողջույն քեզ Մարիամ, լիշնորոք դերընդ քեզ, օրնյալ ես դու իգանայս եւ օրնյալ է դու որովայնի քո Հիսուս։ Սրբուի Մարիամ, Մայր Աստծո, բարեխոսյա վասը մեր մեավորածս, այժմ եւ իժամ մահվան մերո, ամեն։ Բարք հոր եւ որդվո եւ հոգվույն սրբո, այժմ եւ միշտ եւ ավիդյանս հավիդենից ամեն։ Խաչյալ Հիսուս, ողորմե մեզի եւ կավարանի բոլոր հոգիներուն։ Որբիսի սիրտ գարձ ոչ ողբայր, թե դեսաներ Քրիստոսի մայր, որի դանչանց համբեր մանկայր։ Վեցերորդ գայան Սրբուհի Վերոնիկա գսրբե Հիսուսի դեմքը Երգրբակություն գնենք քեզի Հիսուս եւ գորնենք քեզ, որովհետեւ Սուրբ հաճովդ աշխարը բրգեցիր։ Ով քաղցրակուտ բրգիչին, որ Վերոնիկայի տաշկինագով քեզի մատուցած սիրո ծառայությունը ցավալից պատկերովդ վարձադրեցիր, գահաչեմ, այնպես խորունկ տբավոր է սրդիս մեջ սուրբ չարչարանքներդ, որ զանոնք երբեք չմոռնամ ու շնորհակալությամբ եւ ուրախությամբ լի միշտ քեզ նմանելու ճանամ, ամեն։ Հայր մեր, որ հերգինս ես, Սուրբ Եղիցի անունքո, եկեսե արքայությունքո, Եղիցին գամքո, որբես հերգինս եւ հերգրի, ըզհաց մեր հանաբազոր դուր մեզ այսօր, եւ թող մեզ զբարդիս մեր, որբես եւ մեկ տոնք մերոց, բարդաբանած եւ մի դանիր զմեզի փորձություն, այլ պրգյա զմեզի չարեն, զիկոյ արքայություն եւ զորություն եւ փառք հավիդյանս ամեն։ Ողջույն քեզ Մարիամ, լիշնորոք դերընդ քեզ, օրնյալ ես դու իգանայս եւ օրնյալ է բդու որովայնի քո Հիսուս։ Սրբուհի Մարիամ, Մայր Աստուծո, բարեխոսյա վասը մեր մեավորածս, այժմ եւ իժամու մահվան մերո, ամեն։ Բարքո եւ որդվո եւ հոգվույն սրբո, այժմ եւ միշտ եւ հավիդյանս հավիդենից ամեն։ Խաչյալ Հիսուս, ողորմե մեզի եւ կավարանի բոլոր հոգիներուն։ Ով գարեր քոլ ոչ դրդ մագից, պարեբաշտի մարվող պագից, որ մի ազդ
7-րդ գայան Հիսուս երկրորդ անգամ քեդին գինա Երկրպագություն գնենք քեզի Հիսուս եւ գորնենք քեզ որովհետեւ Սուրբ խաչովդ աշխարհը բրգեցիր Ով ամենակաղցր Հիսուս քանի անգամ ինձի ներում շնորհած ես իսկ ես աբերախտ մեղավորս դարձյալ մեղքի մեջ ինալով քանի անգամ վիրավորած եմ Սուրբ սիրտդ քու երկրորդ անգումիդ արժանիքին համար կխնդրեմ քեզ որ դաս ինձի հարադևելու շնորհքը եւ անցյալ մեղքերուց մեջ գիրգին չինալու ամեն Հայր մեր որ երգինս ես Սուրբ Եղիցի անուն քո Եկեսի արքայություն քո Եղիցին գամ քո որբես երգինս սևերգրի Զհաց մեր հանաբազոր դուր մեզ այսօր եւ թող մեզ բարդիս մեր որբես եւ մեկ տողոնք մեր հոց բարդաբանած եւ մի դանիրս մեզի փորձություն այլ բրգյազ մեզի չարեն զիքոյ արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս ամեն Ողջույն քեզ Մարիամ լիշնորոք դերընդ քեզ օրնյալ ես դու իգանայս եւ օրնյալ է դու որովայնի քո Հիսուս Սրբուի Մարիամ մայր Աստծո բարեխոսյա վասը մեր մեղավորածս այժմ եւ իժամ մահվան մերո ամեն Բարք հոր եւ որդվո եւ հոգվույն սրբո այժմ եւ միշտ եւ ավիդյանս հավիդենից ամեն Խաչյալ Հիսուս ողորմե մեզի եւ կավարանի բոլոր հոգիներուն Վասն մեղած ասկին արյալ Եդես Հիսուս իքանց մադնյալ Եվ դանչանացր նազանտյալ Ութերորդ գայան Հիսուս Սուրբ գիները գմխիտարե Երկրպագություն գնենք քեզի Հիսուս եւ գորնենք քեզ որովհետեւ Սուրբ հաչովդ աշխարհը բրգեցիր Ով ցավակին Հիսուս Տուն որ Երուսաղեմի լացող գիները ըսկուշացուցիր հրավիրելով զանոնք որ լան ոչ այնքան կուվրատ որքան իրենց անցին եւ իրենց մեղքերուն վրա զղջացած սրդով գահաչեմ դուր ինձի շնորհքը որ այս վարգյանենը սկսյալ ցավակին չարչարանքներուտ վրա մտածելով դառնաբես լամ իմ մեղքերուս վրա ամեն Հայր մեր, որ հերգինս ես, Սուրբ Եղիցի անուն քո, Եկեսե արքայություն քո, Եղիցին գամ քո, որբես հերգինս եւ հերգրի, Զհաց մեր հանաբազոր դուր մեզ այսօր, եւ թող մեզ զբարդիս մեր, որբես եւ մեկ տողունք մերոց, բարդաբանած եւ մի դանիր զմեզի փորձություն այլ բրգյա զմեզի չարեն, զիքոյ արքայություն եւ զորություն եւ փառք հավիդյանս ամեն Ողջույն քեզ Մարիամ լիշնորոք դերընդ քեզ օրնյալ ես դու իգանայս եւ օրնյալ է բդու որովայնի քո Հիսուս Սրբուհի Մարիամ մայր Աստուծո բարեխոսյա վասը մեր մեղավորածս այժմ եւ ի ժամու մահվան մերո ամեն
Պարքո եւ որդվո եւ հոգվույն Սրբո, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն։ Խաչյալ Հիսուս, ողորմե մեզի եւ քավարանի բոլոր հոգիներուն։ Եդես որդին իր սիրելին, մերյալ անդես եղյալ պնավին, մինչ արցագյաց զյուրս հոգին։ Իններորդ գայան Հիսուս երորդ անգամ քեդին գինա երկրպագություն գնենք քեզի Հիսուս եւ գորնենք քեզ որովհետեւ Սուրբ Խաչովդ աշխարհը բրգեցիր ով Աստվածային բրգիչ որ ինձի հանդեպ ունեցած անչափ սիրույթ համար բոլորովին դգար եւ ուժասպար լալ ուզեցիր զորացուր դգարությունս որբեսի չար տշնամի փորձություններուն ուժեղաբես դիմադրեմ եւ միշտ բարի գործեր գադարելու հետամուտ ըլլամ ամեն Հայր մեր որ երգինս ես Սուրբ Եղեցի անուն քո եկեսի արքայություն քո եղիցին գամ քո որբես երգինս սևերգրի Զհաց մեր հանաբազոր դուր մեզ այսօր եւ թող մեզ բարդիս մեր որբես եւ մեկ թողոնք մեր հոց բարդաբանած եւ մի դանիրս մեզի փորձություն այլ բրգյազ մեզի չարեն զիքոյ արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս ամեն Ողջույն քեզ Մարիամ լիշնորոք դերընդ քեզ օրնյալ ես դու իգանայս եւ օրնյալ է դու որովայնի քո Հիսուս Սրբուի Մարիամ Մայր Աստծո բարեխոսյա վասը մեր մեավորածս այժմ եւ իժամ մահվան մերո ամեն Պարք հոր եւ որդվո եւ հոգվույն Սրբո այժմ եւ միշտ եւ ավիդյանս հավիդենից ամեն Խաչյալ Հիսուս ողորմե մեզի եւ կավարանի բոլոր հոգիներուն Մայրիս հույի աղբյուր սիրո դուր զարություն ցավոց զգալո and քեզ հեղուն զարդոս լալո Դասներորդ գայան Հիսուսը գմերգացնեն եւ լեղի գխմցնեն Երգրբակություն գնենք քեզի Հիսուս եւ գորնենք քեզ որովհետեւ Սուրբ Խաչովդ աշխարհը բրգեցիր Ով ամենամաքուր Հիսուս որ մեր մարմնույն չար ախորժակները զսպելու համար այսպիսի ցավալի ու ամոթալի մերգություն հանցնարիր Շնորհք տուր ինձի գաղաչեմ որ հին մարդը իր ամեն մեղանչական պաղցանքներեն մերգանա եւ բոլոր կյանքս սրբությամբ ու բարգեշտությամբ անցնեմ ամեն Հայր մեր որ հերգինս ես Սուրբ Եղիցի անուն քո եկեսե արքայություն քո եղիցին գամ քո որբես հերգինս եւ հերգրի
զհաց մեր հանաբազոր դուր մեզ այսօր, և թող մեզ զբարդիս մեր, որբես և մեկ տողունք մերոց, բարդաբանած և մի դանիր զմեզի փորձություն, այլ պրգյա զմեզի չարեն, զիկոյ արկայություն և զորություն և պարկ հավիդյանս, ամեն։ Ողջույն քեզ Մարիամ, լի շնորհք դերընդ քեզ, օրնյալ ես դու կանայս, և օրնյալ է բդու որովայնի քո Հիսուս, Սրբուհի Մարիամ, Մայր Աստուծո, բարեխոսյավասը մեր մեղավորածս, այժմ և ի ժամու մահվան մերո, ամեն։ Պարքո և որդվո և հոգվույն Սրբո, այժմ և միշտ և հավիդյանս հավիդենից, ամեն։ Խաչյալ Հիսուս, ողորմե մեզի և կավարանի բոլոր հոգիներուն։ Sirdim por pochici, I Christosi servaresi, Zion tansnim nahajesi. 11-րդ կայն Հիսուս խաչին վրա գքամվի։ Երկրպագություն գնենք քեզի Հիսուս և գորնենք քեզ, որովհետև սուրբ խաչովդ աշխարհը փրկեցիր։ Խաչյալ Հիսուս, որ մեղքերուս կավության և սուրիս համար խաչին վրա անկութորեն կամվիր ուզեցիր, դիր սրտիս մեջ մեղքի դեմ սաստիկ ադելություն, իսկ քեզի հանդեպ բորբոքյալ սեր, որբեսի ապաշխարության գործերով ինքս ինքս խաչ հանեմ և քու սուրիդ համար ամեն զոհողություն հանցն առնեմ, ամեն։ Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ եղեցի անուն քո, եկեսի արքայություն քո, եղիցին գամ քո, որբես երկինս սևերվի, զհաց մեր հանաբազոր դուր մեզ այսօր, և թող մեզ բարդիս մեր, որբես և մեկ տողունք մերոց բարդաբանած, և մի դանիրս մեզի փորձություն, այլ պրգյազ մեզի չարեն, զիկոյ արքայություն և զորություն և պարկ հավիդյանս, ամեն։ Ողջույն քեզ Մարիամ, լի շնորհք դերընդ քեզ, օրնյալ ես դու կանայս և օրնյալ է բդու որովայնի քո Հիսուս, Սրբուհի Մարիամ, Մայր Աստծո, բարեխոսյավասը մեր մեղավորածս, այժմ և ի ժամ մահվան մերո, ամեն։ Պարկ հոր և որդվո և հոգվույն Սրբո, այժմ և միշտ և հավիդյանս հավիդենից, ամեն։ Խաչյալ Հիսուս, ողորմե մեզի և կավարանի բոլոր հոգիներուն։ Մայր Սրբուհի զայն գադարյա, սխաչեցելույն զվերաստանյա, հիմում սարդի զնույն սպևերյա։ 12-րդ գայան Հիսուս
խաչին վրա գմերնի։ Երգրբակություն գնենք քեզի Հիսուս եւ գործնենք քեզ, որովհետեւ Սուրբ Հաչովդ աշխարհը բրգեցիր։ Ով սիրելի Հիսուս, որ այսպիսի տարն մահով մեռար, որբեսի ինձի մահը քաղցրացնես եւ հավիտենական կյանքը ժառանգել տաս։ Թույլ դուր, որ այս վարգյանես սկսյալ միայն քեզի համար ապրիմ եւ հոժարությամբ ընդունիմ մահը, որ իմ մեղքերուս պատիժն է եւ հավիտենական կյանքի սկիզբը։ Ամեն։ Հայր մեր, որ հերգինս ես, Սուրբ Եղիցի անունքո, եկեսե արքայությունքո, Եղիցին գամքո, որբես հերգինս եւ հերգրի, ըզհաց մեր հանաբազոր դուր մեզ այսօր, եւ թող մեզ զբարդիս մեր, որբես եւ մեկ տոունք մերոց, բարդաբանած եւ մի դանիր զմեզի փորձություն, այլ պրգյա զմեզի չարեն, զիկոյ արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս։ Ամեն։ Ողջույն քեզ Մարիամ, լի շնորհք դերընդ քեզ։ Օրնյալ ես դու կանայս եւ օրնյալ է բդու որովայնի քո Հիսուս։ Սրբուհի Մարիամ, Մայր Աստուծո, բարեխոսյավասը մեր մեղավորածս, այժմ եւ ի ժամու մահվան մերո։ Ամեն։ Պարքո եւ որդվո եւ հոգվույն սրբո, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից։ Ամեն։ Խաչյալ Հիսուս, ողորմե մեզի եւ կավարանի բոլոր հոգիներուն։ Տասներեք գայան Հիսուս խաչեն վար կառնվի։ Երգրբակություն գնենք քեզի Հիսուս եւ գործնենք քեզ, որովհետեւ Սուրբ Խաչովդ աշխարհը բրգեցիր։ Ով մայր ցավակին, դու որ ահակին ցավերու մեջ ընկղմեցար, եւ քիրգդ արիր ամփովանտագելին, որ ինձի համար մեռավ,
գաղաչեմ իր սիրույն համար, զիսալ մայրական պազուկներուտ մեջ ար, որբեսի կոհավանոյի դակ ապրելով ու պաշտպանությանը դակ մեռնելով, ապահովաբար երկինք հասնիմ, ամեն։ Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ Եղիցի անուն քո, եկեսի արքայություն քո, եղիցին գամ քո, որբես հերգինս եւ երգրի։ Զհաց մեր հանաբազոր դուր մեզ այսօր, եւ թող մեզ բարդիս մեր, որբես եւ մեկ տողոնք մեր հոց բարդաբանած, եւ մի դանիրս մեզի փորձություն, այլ փրկյազ մեզի չարեն, զիքոյ արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս ամեն։ Ողջույն քեզ Մարիամ, լի շնորհք դերընդ քեզ, օրնյալ ես դու իգանայս եւ օրնյալ է դու որովայնի քո Հիսուս։ Սրբուի Մարիամ, Մայր Աստծո, բարեխոսյա վասը մեր մեավորածս, այժմ եւ իժամ մահվան մերո, ամեն։ Բարք հոր եւ որդվո եւ հոգվույն սրբո, այժմ եւ միշտ եւ ավիդյանս հավիդենից ամեն։ Խաչյալ Հիսուս, ողորմե մեզի եւ կավարանի բոլոր հոգիներուն։ Ինձ լինել քեզ ողբագից, խաչեցելույն քալ ցավագից, իգեն ցահումս որչապ գեցից։ 14-րդ գայան Հիսուս քերեզմանին մեջ գտրվի։ Երկրպագություն գնենք քեզի Հիսուս եւ գործնենք քեզ, որովհետեւ Սուրբ խաչովդ աշխարհը բրգեցիր։ Ամենասիրելի բրգիչ, շնորհակալ եմ ինձի համար գրած ծավերուտ եւ չարչարանքներուտ։ Քու Սուրբ տաղմանդ արդյունքներով գխնդրեմ, որ դաս ինձի շնորհքը մաքուր սրդով եւ երանտակին ընդունելու քու Սուրբ մարմինդ ամենասուրբ հաղորդության մեջ, որբեսի ան ինձի համար ըլլա փառավոր հարության գրավագամը ամեն։ Հայր մեր, որ հերգինս ես, Սուրբ Եղիցի անուն քո, եկեսե արքայություն քո, եղիցին գամ քո, որբես հերգինս եւ հերգրի, զհաց մեր հանաբազոր դուր մեզ այսօր, եւ թող մեզ զբարդիս մեր, որբես եւ մեկ տողունք մերոց, բարդաբանած եւ մի դանիր զմեզի փորձություն, այլ պրգյա զմեզի չարեն, զիքոյ արքայություն եւ զորություն եւ փառք հավիդյանս ամեն։ Ողջույն քեզ Մարիամ, լի շնորհք դերընդ քեզ, օրնյալ ես դու իգանայս եւ օրնյալ է բդու որովայնի քո Հիսուս։ Սրբուհի Մարիամ, Մայր Աստուծո, բարեխոսյա վասը մեր մեավորածս, այժմ եւ ի ժամու մահվան մերո ամեն։ Բարքո եւ որդվո եւ հոգվույն սրբո, այժմ եւ միշտ եւ հավիդյանս հավիդենից ամեն։ Խաչյալ Հիսուս, ողորմե մեզի եւ կավարանի բոլոր հոգիներուն։ Քրիստոսի
Chor choronat pachtanisher az versnarin misht madazel. 15-րդ կայան Հիսուս հարություն գառնե Երկրպագություն գնենք քեզի Հիսուս եւ գոռնենք քեզ որովհետեւ Սուրբ խաչովդ աշխարհը բրգեցիր Ով Հիսուս դու նսիր թե ավելի մեծ ցեր չկա քան իր կյանքը զոհել սիրելիներուն համար դարձյալ մեզի սորվեցուցիր թե ով որ իր խաչը չառներ ու յետևես չի կար արժանի չէ ինձի Եվ թե պետք է կյանքս կորսնցնեմ քեզի համար, զայն գտնելու եւ բրգելու համար, որովհետեւ լավ գիտեիր, թե մարդուն կյանքը չի կրնար վերջանալ քերեզմանի մեջ, ալ անպայման խաչի եւ մահվան ճանապարհը պետք է առաջնորդե հարության, հոգիին բրգության եւ հավիտենական ճշմարիտ ու դեվական երջանկության։ Ով մայր իմ Մարիամ Մի թողուր, որ տաղված մնամ եսասիրության քերեզմանի մեջ, այլ ըրե, որ հարություն անեմ կուորտիից անցնիվրումի, զոհության և ճշմարիտ եղբայրասեր երջանկության։ Ամեն։ Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ Եղեցի անուն քո, եկեսի արքայություն քո, եղիցին գամ քո, որբես հերգինս սևերգրի, զհաց մեր հանաբազոր դուր մեզ այսօր, և թող մեզ բարդիս մեր, որբես և մենք թողունք մեր հոց բարդաբանած, և մի դանիրս մեզի փորձություն, այլ փրկյազ մեզի չարեն, զիքոյ արքայություն և զորություն և փառք հավիտյանս ամեն։ Ողջույն քեզ Մարիամ, լի շնորհք դերընդ քեզ, Օրնյալ ես դու իգանայս և օրնյալ է դու որովայնի քո Հիսուս։ Սրբուի Մարիամ, Մայր Աստծո, բարեխոսյա վասը մեր մեավորածս, այժմ և իժամ մահվան մերո, ամեն։ Բարք հոր և որդվո և հոգվույն սրբո, այժմ և միշտ և ավիդյանս հավիդենից, ամեն։ Խաչյալ Հիսուս ողորմե մեզի և կավարանի բոլոր հոգիներուն։ Շնորհագալության աղոթք Ով բարերար փրկիչ այս խաչին ջամփուն ճերմերանտությունը ավարտելու ժամանակս գմադուցանեմ ինքզինքս քեզի բոլորանվեր ողջագեզ ի շնորհագալություն ինձի համար կաշած թարն չարչարանքներուդ ու մահվանդ ի թողություն ամեն մեղքերուս և անոնց բադիժներուն մարդասեր փրկիչին մի թողուր որ սուրբ արյունդ և անքին մահդ ինձի համար անօգուտ ըլլան այլ անոնց զորությամբ արժանի ըրեզիս հավիդենական արքայությանդ ամեն Փառքոր և որդվո և հոգվույն սրբո այժմ և միշտ և հավիդյանս հավիդենից ամեն Yergar bakes
Christos Ios Toz Amero, Vasen Sie, Iteren Chacinuro, Schnoriat Barkevs Ashare, Surpasavads, Surpievazor, Sorb, Evamma, Vor, Miamez, Parc Surb Hacit, Alleluia, Sorb Siovnit, Alleluia, Char Charanas, Alleluia. Նշանեց ավար մեզ լույս երեսացկոց և եդուր ուրախություն սրդից մերոց։ Իբդղաց արենոքին ոև ծիտո յուրյանց լծուցերըզ նոսա։ Parc Surb Hacit, Alleluia, Sorb Siovnit, Alleluia, Char Charanas, Alleluia. Parc և երգրբակություն հոր և որդվո և սրբոքվոյն, Աժմ և միշտ և հավիդյանս հավիդենիից ամեն։ Parc Surb Hacit, Alleluia, Sorb Siovnit, Alleluia, Char Charanas, Alleluia. Խաչընկեն արար, որ եղևս մեզ պրգոթյոն, սովավամենեքյան, ըսկես պարեպանեմք, որի հորելուսալույս շարակայթյալի երգրի և կավազան զորության հավադացելոց սովավամենեքյան ըսկես պարեպանեմք, որ լուսապայլ ձակման պրաշապարաբեսըզ մեսոցավ,